Ձեզ եմ ներկայացնում աշխարհի ամենայուրահատուկ ուտելի ջրիմուռներից մեկը՝ ցլային լամինարիան։ Չենք մոռանում բաժանորդագրվել Նարեկ Դեմիրճյան էջին։ Այս բույսը հանդիպում է բացառապես Ալյասկայի սառը ջրերում, որտեղ կարող է աճել մի քանի տասնյակ մետր երկարությամբ, ձևավորելով ստորջրյա անտառներ, որոնք հիշեցնում են բամբուկի պուրակների, բայց ջրի տակ։ Այս ջրիմուռների առանձնահատկությունը նրանց զարմանալի համն է։ Տեղացիները դրանք հաճախ ուտում են թարմ, անմիջապես ջրից հանելով։ Խրխրթան կառուցվածքը, ծովային աղի համը և թեթև թթվաշնությունը ստեղծում են այնպիսի զգացողություն, կարծես համտեսում եք օվկիանոսի խորքում աճած թթու վարունգ։ Ցլային ջրիմուռներից պատրաստում են բազմազան ուտեստներ, այն կտրտում են շերտերով և մատուցում որպես առանձին նախուտեստ, վերամշակում են բուրավետ մածուկի կամ օգտագործում որպես նուրբ համեմունք՝ ծովամթերքի համը ուժեղացնելու համար։ Բերքի մեծ մասը սպառվում է հենց Ալյասկայում և միայն փոքր քանակն է հասնում միջազգային շուկա։ Այս ջրիմուռների 1 կիլոգրամի արժեքը կարող է հասնել հարյուրավոր դոլարների, ինչը դրանք դարձնում է էլիտար դելիկատես։ Գրիր մեկնաբանություն, լսել էիր այս ջրիմուռների տեսակների մասին, թե ոչ։ Չենք մոռանում բաժանորդագրվել Նարեկ Դեմիրճյան էջին։ Շնորհակալություն։